Խնդրում եմ էլի, ես զինծառայող եմ։ Հիմա ծառայում եք։ Ես հիմա էլ եմ ծառայում, 53 տարեկան մարդ է։ Ահա։ Ասենք հիմա ոչ եմ հարցը այդ չի, հարցը այն ասիկ պոստերի հետ կապված, որ Ինչի՞։ Պոստերի հետ կապված, որ գնում է 3540 մետր բարձրության վրա եւ այլ եւ այլ։ Նախարարը ստեղ այս ամ ուրա նախարար։ Խորհրդար մի վայրկյան կներեք, հարցը տամ հետո։ Հա։ Նախարարը ես կապ չունեմ, վարչապետը դուք եք, ես ձեզ եմ մտնում։ Նրանց հարց տամ։ Դե որ զինվորական ես, մի րոպե։ Ձեռներդ սենց արած, զգաստ մի հատ ընդունի, նոր խոսա վարչապետի հետ։ Զինվորականը տենց չի խոսում։ Մի հատ զգաստ պահի քեզ։ Պարոն վարչապետ, մի հատ հարց եմ տալիս։ Խորհրդարանում լսում եք, որ բոլոր բարձր պոստերը միշտ, ասենք, հասանելի է, բարձր է, բայց մեր պոստերը, որ մենք գնում ենք, Ահա։ ասենք մինչև 6 կիլոմետր, 7 կիլոմետր մինչև սույնը ոչ թե բլդուզ էլ չի կարող մաքրի կամ չեն մաքրում կամ եւ այլն, ասենք այդ խնդիրները ինքն էլ օրվա, ասենք, վճարը, բացի, ասենք, ագլադը 126 հազար է, 4 Ատեստավորված եք։ Ինչ։ Ատեստավորված եք։ Ես ատեստավորված չեմ, ես չեմ կարա 3 կիլո, ես ընդամենը ուժեր կրակում եմ ամեն ձևի, ասենք։ Դե հիմա եթե չատեստավորվեք, 91 թվին մի րոպե, եղբայր։ Այն առաջին պատերազմից մինչև Հիմա դե ինչ եք ակնկալում դուք։ Ես ուզում եմ գոնե այն բարձր պոստերը, անձունը մաքրվի, գոնե ժողովուրդը, ասենք, գնան, ասենք դեպքեր ա եղել, մահացու դեպքեր, որ շատ բան, ձնձյան շատ բան կտրվել է։ Ե՞րբ ա եղել տենց դեպք։ Մի 5 տարի առաջ, 6 տարի առաջ, բայց ասենք հենց հիմա էլ երեկ չէ, միշտ օրը պետք է մենք արել։ Շատ լավ, նախարարը նայեց, եթե տենց տեղ չկա։ Մի հատ բան եմ ասում, այնքան ա որ այդ պոստերի հարցը, ասենք գոնե ճանապարհը լուծում, մեկ էլ ասենք օրվա Եղբայր, որ պոստերի մասին եք խոսում։ Ես էլ կասեմ։ Մի պոստի վճարը 4200 դրամ է, 3540 մետր բարձրության վրա մի արջիկը օրվա, ինքն էլ այդ տված ծնունդը մեկ էլ եկել առևտուր անում, դա բնականաբար բոլորն Ինչ առևտուր եք անում։ Բոլորը։ Ինչ առևտուր եք Որտեղ ասենք, բանայի տված ծնունդը որոշ մասը օգտագործում է, բան չունեմ ասելու։ Այսինքն զինծառայող, հա։ Հա, ասում ա որ Հենց զինծառայող։ հիմա ասենք, Որտեղ։ պայմանագրային զինծառայող եմ։ Ես ստեից մի քիչ Ձևա է Որ զորամասը։ զորամասում եք ծառայում։ Հենց հիմա ստե առաջ ագարակի գնդում է, հիմա Ձևա է զորամա։ Ինքն ամենաբարձր պոստն եմ ես միշտ եղել։ Ստե եղել եմ Բաշտիուտում, Շատ լավ, կնայենք։ Ղար։ Բայց ասում եմ, Մի վայրկյան, էլի կներեք։ Մի րոպե, հլա մի հատ հասկացանք, դուք զինվորական նախարարի ու վարչապետի ներկայությամբ մի հատ զինվորական ես, պատշաճ զինվորական նման պահի, ձեռները թափահարելով, ձեռդ իջեցրու զգաստ պահի քեզ։ Խնդրում եմ ձեզ մի հատ միջև էլ լսեք էլի։ Լսեցինք արդեն։ Ձեր անվանական հայան։ Մարտիրոսյան Սամվել Հենրիկ։ Զինվորական։